Քանի որ մեր կազմակերպությունը իրավաբանների հայկական ասոցիացիան և Հայաստանի ԿՀԿ-ների հակակոռուպցիոն կոալիցիան հանդիսացել է Հայաստանում ապօրինի հարստացումը քրեականացնելու վերաբերյալ բարեփոխման հիմնական նախաձեռնողը Ջատագովը և Հայաստանի Հանրապետության կառավարության հետ համատեղ ներդրողը Հայաստանում, բնականաբար մեզ համար սա շատ կարևոր ռեֆորմ է և մենք կարևորում ենք, որպեսզի այն թղթի վրա չմնա։ Ինչ ենք անելու դրա համար, մենք ունենք մեկ հնարավորություն, դա հասարակական դիտարկումն է, մենք սկսած հուլիսի 1-ից դիտարկելու ենք այս ռեֆորմի իրականացումը և պարբերաբար կկազմենք զեկույցներ և այն կներկայացնենք և կառավարությանը և միջազգային կազմակերպություններին և հանրությանը, այսինքն պետական մարմինները, իրականացնող մարմինները լինելու են հանրային աչքի, հանրային վերահսկողության տակ, մասնագիտական վերահսկողության տակ և այս մասնագիտական վերահսկողության, հանրային վերահսկողության միջոցով մենք անելու ենք ամեն հնարավորը օրենքի նախատեսված սահմաններում, որպեսզի Հայաստանում այս ռեֆորմը իրագործվի, իսկ ովքեր պետք է իրագործեն, բնականաբար դա հայտնի է, դա հիմնականում մեր իրավապահ մարմիններն են, իհարկե մեզ համար շատ ցանկալի կլիներ, որ հուլիսի 1-ից մենք նաև ունենայինք միասնական նախաքննական մարմին, որը կզբաղվեր կոռուպցիոն հանցագործությունների քննության գործերով, բայց նաև մեզ համար հուսադրող է, որ կառավարությունը ականջալուր եղավ մեր հորդորներին և կառավարության նոր ծրագրում նախատեսեց այդ հնարավորությունը, որպեսզի Հայաստանում ուսումնասիրվի և ստեղծվի կոռուպցիոն հանցագործությունների քննության մեկ միասնական մարմին, սա հնարավորություն կտա մեր կողմից նախաձեռնած հակակոռուպցիոն ռեֆորմները դարձնել ամբողջական և որպեսի որևէ պակաս բան չմնա ռեֆորմների իրականացման համար, իսկ ռեֆորմը իրականացնելու մյուս գործիքները ցավոք հուլիսի 1-ից ներդրված չեն, խոսքը նաև ազդարարների իրավունքների պաշտպանության մասին է, հարթակի մասին է, դրանք օրենքի ուշք կստանան 2018 թվականի սկզբին և նաև հակակոռուպցիոն կանխարգելիչ այդ հանձնաժողովը նույնպես 2018 թվականին այդ դրույթները ուժի մեջ կմտնի ապրիլին, բայց այժմ բարձրաստիճան ուրեմն պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովը ունի լուրջ գործիքներ, որը հնարավորություն կտա նաև հայտարարագրերի ուսումնասիրության, ինչպես նաև դրանցում առկա կոռուպցիոն ուրեմն խնդիրների առկայության դեպքում նաև տեղեկացնել Հայաստանի Հանրապետության դատախազությանը և ընդհաստալ գործերի, որոնք նաև կարող են բացահայտել ապօրինի հարստացման վերաբերյալ դեպքեր։ Բնականաբար այս գործնության նկատմամբ նույնպես մենք հասարակական վերահսկողություն կիրականացնենք և պարբերաբար այդ մասին կտեղեկացնենք հանրությանը։ Մեզ համար շատ կարևոր է այսօրը, որովհետև ի վերջո Հայաստանում ներդրվեց ապօրինի հարստացման քրեականացման ինստիտուտը, որ դեռևս մեկ տարի առաջ շատերը մտածեին, որ անհնար է իրականացնել, սրանով մենք նույնպես ապացուցեցինք, որևէ բան անհնար չկա, պետք է հետևողականություն, կամք, միասնական ներուժ, հանրության և իշխանությունների և այդ դեպքում յուրաքանչյուր ռեֆորմ ոչ միայն կարող է իրականություն դառնալ օրենքի կամ իրավական ակտի տեսքով, այլ նաև կատարման և դրանից բխող արդյունքներով, որոնք հանրության համար տեսանելի կլինեն։